Հայկական լեռնաշխար Քայլարշավային արահետի մի մասը պատրաստ է։ Լոռիի 47 կիլոմետր երկարությամբ քալուղին, որը ձգվում է Նեղոցից Ծաղկաշատ և Հախպատ, Ակներից Սանահին, Օձուն, Հորոմար և Քոբար, արդեն շահագործվել է։ Արդեն ավարտված 47 կիլոմետր արահետ ունենք պատրաստ արդյունքում և ներառված 6 գյուղեր։ Քալուղին կառուցվել է ինտեգրված գյուղական զբոսաշրջության զարգացում ծրագրի շրջանակում, որը ֆինանսավորում է Ռուսաստանի Դաշնությունը և իրականացնում ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը ՀՀ տարածքային կառավարման և զարգացման նախարարության ու հայ լեռնագնացների միության հետ համատեղ։ Ինտեգրված գյուղական զբոսաշրջության զարգացում ծրագիրն իրականացվում է 3 տարով, իսկ բյուջեն 3 միլիոն ԱՄՆ դոլար։ Մենք փորձեցինք ապա կենտրոնացնել բիզնեսը Երևանից դեպի մարզեր, շահագրգռելով և մեր վրա վերցնելով, ասենք, բիզնեսի առաջնային ինվեստիցիայի ռիսկը։ Մենք կոչ արեցինք մասնավոր հատվածին մեր հետ մասնակցեն մարզերում տուրիստական ծառայությունների դիվերսիֆիկացիայի պրոցեսին։ Այսինքն մեկ արահետի միջոցով դու կարող ես մի քանի բան մատուցել տուրիստին, այսինքն լինել մոտիկ բնությանը, լինել մոտիկ պատմամշակութային, ասենք, այդ կոթողներին, չօգտվելով տրանսպորտից, այլ օգտվելով իր սեփական, ասենք, ոտքերից։ Ծրագրի առաջնային խնդիրներից է ներգրավել տեղական համայնքներին, քաջալերելով նրանց մշակել նոր լուծումներ զբոսաշրջիկներին գրավելու համար։ Պետք է այն երկրորդ փուլը լինի, որ աշխատել գյուղերի հետ, փորձել մարդկանց ներկայացնել, ճիշտ ներկայացնել, տրամադրել գիտելիքներ, թե ոնց են դրանից օգուտ ստանում Հայաստանից դուրս, և փորձել սովորեցնել, թե ինչ պետք է անել, որ մի քիչ տնտեսական, ասենք, օգուտ ստանան։ Արահետը հնարավորություն է գյուղաբնակների համար ալընտրանքային եկամտի աղբյուր ստեղծելու գործում։ Նպատակը, ինչպես և այստեղ, մեկն է՝ արշավային արահետների միջոցով կապել մեկ գյուղը մյուսին, որպիսի զբոսաշրջիկների հոսք ապահովվի, տվյալ համայնքներ և այնտեղ պոտենցիալ հնարավորություն ստեղծվի, շուկա ստեղծվի տարբեր ենթակառուցվածքների զարգացման, ինչն էլ կնպաստի արդեն գյուղական համայնքի զարգացմանը։ Ամբողջ արահետը Լոռիից Տավուշ է ձգվելու, Տսեխով, այնուհետև Տավուշից Դիլիջան, ապա Կալավան գյուղով դեպի Գեղարքունիք, Սևանի ավազանի Արեգունիդ լեռնաշղթայի ստորոտով դեպի Վարդենիս և Վայոց Ձոր, այնուհետև Ուղումիջուղը տանելու է դեպի Արցախ։